դատական նիստին ներկայացել են դատավարության մասնակիցներ, ներկայացել է ՎԿ Մարիամ Դավթյանը, դատական նիստին չեն ներկայացել պաշտպաններ Հովիկ Սուքիասյանը, Մարգար Սողոմոնյանը, Ռուբեն Մելիքյանը, Տիգրան Աթանեսյանը, Արայիկ Ներսիսյանը, ՎԿ-ներ Ազնիվ Պետրոսյանը, Արմեն Հինասյանը։ Դատական նիստի մեղադրյալներն ունեն պաշտպան, բացակայող պաշտպանների բացակայությունը խոչընդոտ չէ դատական նիստը շարունակելու համար, ուստի դատական այս բանը սկսում են ներկայացած ՎԿ-ի հարցաքննությունը։ Լրատվության միջոցի ներկայացուցիչներին տեղյակ են, որ դատական նիստը թույլատրվում է ՎԿ-ների հարցաքննության ժամանակ միայն ձայնագրառել, այն էլ ոչ առցանց, ուղիղ եթերում ձայնագրառում չթույլատրվում։ Պարզ է։ Արգելի ՎԿ մոտեցեք ամբյոնը։ Մարիամ Գարմիկի Դավթյան։ Դատան ներկայացվել է Մարիամ Գարմիկի Դավթյանի հայկական անձնագիրը ՎԿ ինքնություն համարվեց տված վերադարձում է անձնագիրը ՎԿ Դավթյանին։ Արգելի ՎԿ ձեզ հաստիագրված ամսագրում նշված է եղել, որ գործով եք հրավիրվում հարցաքննության և որ իրավունք ունեք ներկայանալ ձեր կողմից հրավիրված փաստաբանի հետ և հարցաքննվել փաստաբանի ներկայությամբ։ Դուք կամեն եք լուսանկարիչ, ում եք հարցերը, որ նկարում եք։ Ֆոտո եք նկարում։ Չեմ ասում ուրիշ բան եք անում, ասում եմ ում եք հարցերը, որ լուսանկարում եք։ Լավ, կներեք, ջրջեպիկ։ Դուք լրագրող եք։ Ֆոտոգրաֆ։ Ուղղակի լուսանկարիչ եք։ Հա։ Լուսանկարիչ վիդեո բաժան։ Հարցրել եք, որ մեկից թույլտվություն, որ նկարում եք։ Չէ, որ դուք ասացիք վիդեոների մասին լայվ, ես մտածեցի, որ ֆոտոն օքեյ է։ Ուրեմն ինչ որ լուսանկարել եք ջնջեք, հիմա կասեմ ինչի համար։ Շատ է։ Չավարտեցի, ջնջեք այդ լուսանկարները։ Մեղադրյալները առարկությունն են լուսանկարում կատարելու հետ կապված։ Մեղադրանքի կողմ առարկություն։ Այո, առարկությունն են լուսանկարելու և տեսակալելու։ Լուսանկարելու մասով բացի մեղադրողներից, հանրային մեղադրողներից կարող եք լուսանկարում իրականացնել։ Պարզ է։ Պարզ է։ Այո, առանց թույլտվության եք լուսանկարում իրականացնել և ձեր օբյեկտիվի տեսադաշտում չգիտեմ ով է հայտնվել, հանրային մեղադրողներին չեք լուսանկարում։ Հաշվի առնելով նաև որ ՎԿ կա հարցաքննվող, ՎԿ-ի հարցաքննության հարցը ՎԿ-ի դիրքորոշում էական չի։ Բայց որ ձեզ նկարենք տեսախցիկի մեջ դուք էլ դուրս գաք ձեր թիկունքները առարկությունն եք հարգել ՎԿ։ Կարող եք լուսանկարել բացի հանրային մեղադրողների։ Բայց նաև այնպես, որ ձեր լուսանկարման գործընթացը չխոչընդոտի դատավարական աշխատանքին։ Արգելի ՎԿ ներկայացել եք առանց փաստաբանի։ Այո, թե փաստաբանի հետ։ Առանց փաստաբանի։ Դա իրավունք է, ոչ թե պարտականություն, ուղղակի դատան ծամցագիրը, երբ որ ձեզ ուղարկել է այդ մասին պարզաբանել է, հիմա ձեր դիրքորոշումը ճշտ է։ Դուք որպես ՎԿ ունեք այլ իրավունքներ և պարտականություններ, իրավունք ունեք ձեր ամուսնու մերձարազգականների վերաբերյալ տեղեկություններ չհայտնել, ցուցմունք չտալ, եթե ողջամտորեն ենթադրում եք, որ ձեր տված ցուցմունքը կարող է օգտագործվել ձեր կամ նշված անձանց դեմ։ Մերձարազգականներն են ծնողը, զավակը, թոռը, տատը, պապը, որդեգրողը, որդեգրվածը, քույրը, եղբայրը, այդ թվում համահայր կամ համամայր,
ամուսնու ծնողները զավակի ամուսին է։ Մնացած բոլոր դեպքերում վկայի համար ցուցմունք տալը պարտականություն է եւ ցուցմունք տալուց ապօրինի հրաժարվելու, ինչպես նաեւ ցուցմունք տալու համար նախատեսված է քրեական պատասխանատվություն։ Սույնգործով մեղադրյալներն են Արմեն Գևորգիաշვილյանը, Մարթա Էվգորի Սիմոնյանը, Միքայել Զախարի Նարիմանյանը, Լարիսա Էդուարդի Պարսելյանը, Ռոլան Հուշեղի Դավթյանը։ Մեղադրյալներից որևէ մեկի հետ մերձարազգացական կապ ունեք։ Այո, Ռոլան Դավթյանը հանդիսանում է իմ ամուսինը։ Ձեր ամուսինը։ Այո։ Այս պայմաններում ցուցմունք տալը ձեզ համար ըստ էության իրավունք է, ոչ թե պարտականություն։ Դեպաբար կարող եք ցուցմունք տալ, թե ոչ։ Հարգելի դատարան, օգտվելով իմ իրավունքից, ինչպես դուք նշեցիք, ես հրաժարվում եմ ցուցմունք տալ։ Եվ որևէ հարցի պատասխանել։ Կողմերը որևէ հայտարարություններ ունեն։ Պաշտպանության կողմը որևէ բան ունի ասել։ Որքան Մեղադրանքի կողմը որևէ բան ունի ասել։ Ոչ փոփոխություն։ Հաշվի առնելով, որ վկան իրավունք ունի մերձարար ազգականի վերաբերյալ տեղեկություններ չհայտնել, եթե ողջամտորեն ենթադրվում է, որ իր կողմից հայտնած տեղեկությունները կարող է օգտագործվել նրա դեմ, իրավունքում ցուցում չտա։ Բայց մի հանգամանքի մասին խոսենք, էլի։ Սույն գործով մի քանի մեղադրյալներ կան։ Արդյոք մյուս մեղադրյալների հետ կապված հնարավոր հարցադրումները ըստ ձեզ հարգելի վկա կարող են ձեր ամուսնու վերաբերյալ լինել կամ ձեր ամուսնու դեմ օգտագործվել։ Կարծում եմ, այո, որովհետև որևէ հարցի պատասխանել հնարավոր է հետագայում ինչ-որ կերպ առնչվել իմ ամուսնու հետ կապված հարցերի։ Ձեր հարցաքննությունը ավարտվեց, կարող եք գնալ։ Շնորհակալ։ Ախոսների ձայնը անջատում։
գործող դատարկ մեղադրական եզրակացության եկից հավաքվածների ցանկում մեղադրանքի կողմի ապացույցների մեջ արկա է նաև Հայկ Ֆարադի Մերյանի ցուցմունքը, վերջինս մահացել է։ Հաշվի առնելով, որ բանալեքում այսօր դատական նշանակված եւ ժամանակին հրապարզվեք, կանենք հրաժարվել ցուցմունք տալուց, մահացած անձի այս ցուցմունքից հրաժարվում եք, Որպես ապացույց։ այո, Ոչ, միջնորդություն ունեք, Հրապարակի պատժում դատարան նշված ցուցմունքը հաշվառնելով, որ անձը մահացել է քրեական դատողությունների 330 հոդվածով սահմանված բանների այդ Մալերյանի Մահվան պետական գրանցման մասին թիվ 11618 ակտի 2024 թվականի մայիսի 25-ին Հայկ Ֆարադի Մերյանը մահացել է։ Հաշվի առնելով իրական դատավարության օրենքի 330 հոդվածի առաջին մասի 5-րդ կետը անձի մահվան դեպքում ցուցմունքը հրապարակվում է։ Հաշվի առնելով հանրային մեղադրողների միջնորդությունը Հայկ Ֆարադի Մերյանի ցուցմունքը հրապարակելու մասին դատանը բավարարում է, կարող եք հրապարակել։ Վերջին ցուցմունքը 25-րդ հատում է 134-ից 130 բանութային թերթել։ Անհրաժեշտ է գործի հատորը։ ունենք մեր մոտ ստանալորում պատվորանական, բայց ցանկալի կլիներ Արգելի մեղադրող, դրա համար արդյունության անհրաժեշտ է թե ոչ։ Այդ Ֆարադի Մերյանը հարձակվել 2023 թվականի ապրիլի 28-ին, հարձակումությունը սկսվել է ժամը 10:35-ին, ավարտվել 11:25-ին։ Այդ Ֆարադի Մերյանի տվյալներն են արձանագրված 15/08/1950 թվական ծննդավայրը քաղաք Սևան, ազգությամբ հայ քաղաքացի, միջնակարգ մասնագիտական կրթությամբ, ամուսնացած չի աշխատում, նշված ժամանակահատվածում չի աշխատել, որը պաշտոն չի զբաղեցրել, դատական չի ունեցել, բնակության վայրը հանդիսացել է քաղաք Սևան, Գրիգորյանի փողոցի նշին 22 բնակարան, օգտագործած բյուջեային հեռախոսահամարը 076-34-76։ Վերջին կարգավորվել է վկայի իրավունքների պարտականություններ, անձնական ստացությունների կողմից հարց է ուղղվել, երբ ինչ նպատակով եւ ում նախաձեռնությամբ է հիմնադրվել Արևշին ՍՊ ընկերությունը, ինչ գործունեություն է ծավալվել եւ ծավալում, ով է զբաղվում ընկերության փաստացի ղեկավարությամբ, 2016 թվականից պաշտոն է զբաղեցրել այդ ընկերությունում, հայտնի ընկերության փաստացի գործունեության հարցեր։ Վերջինս պատասխանները առաջին անգամ եմ լսում այդ կազմակերպության անունը, ես 2016 թվականի այդ կազմակերպությունում չեմ աշխատել։ Հաջորդ հարցը. ճանաչում եք Ռոլան Դավթյան եւ Արվիկ Աբրամյան անվան անձանց։ Պատասխանը Ռոլան Դավթյանը ճանաչում եմ, նրա մականունը Կուկի է, Արվիկ Աբրամյանը չեմ ճանաչում։ 2016 թվականին ես աշխատել եմ Սևանի բնակիչ Վահագն Ավետիսյանի պատկանող դռների լուսամուտների արտադրամասում որպես վարչապետ։ Ռոլան այդ տարիներին պատվեր էր բերում մեր արտադրամաս, ես նրա պատվերները պատրաստում էի, որը տանում էր։ Ես երբեք Ռոլանի մոտ չեմ աշխատել, Վահագն Ավետիսյանի հեռախոսահամարը 094-77-33, նշեմ, որ մինչև Վահագի մոտ աշխատել եմ Սևանի բնակիչ Կարոյի դռների և լուսամուտների արտադրամասում։ Վահագի արտադրամասը պատկանում էր Բագրատունի ՍՊ ընկերությանը, այնտեղ աշխատել եմ մինչև 10 թվականը, դրանից հետո չեմ աշխատել։ Արտոնական համի հաջորդ հարցը նախաքննությամբ հիմնավորվել է, որ դուք 19/07/2016 թվականից մինչև 2016 թվականը հանդիսացել եք 19/07/2016 թվականին հիմնադրված Արևշին ՍՊ ընկերության գրանցված աշխատակից պաշտոնը որպես վարպետ։
Նույն ՍՊ-ընկերության տնօրենը համստացել է Արևիկ Աբրահամյանը, իսկ մյուս վարպետը Գրիգոր Ստեփանյանը։ ՍՊ-ընկերությունը զբաղվել է հանգստի կազմակերպմամբ եւ դռներու պատոնների արտադրությամբ։ Ընկերությունը հաստատի ղեկավարել է Ռոլան Դավթյանի կողմից, ինչ կասեք այդ կապակցությամբ։ Պատասխանը կրկնում եմ, որ ես նշված ՍՊ-ընկերությունում երբեք չեմ աշխատել, չեմ կարող ասել, թե իմ տվյալներն ինչպես են հայտնվել այդ ընկերությունում, Ռոլանին երբեք աշխատավարձ չի վճարել։ Ռոլանը սովորական հաճախորդի նման պատվեր է տվել մեզ, պատվերը պատրաստել են, բոլորը տարել է։ Նշեմ նաև, որ այդ ժամանակ Ռոլանը շատ մեծ խնդիրներ ուներ, Երևանում գտնվող դռների պատոնների արտադրամասը փակվել էր, պարտքերի պատճառով վարակը նրան խղճաց եւ թողեց, որ պատվեր բերի արտադրամաս, այդ պատվերն առանձին էր ձևակերպվում, որի համար Ռոլանն ինձ պատվերը պատրաստելու համար առանձին արտադրամ գումար էր վճարում։ Այդ պատվերներին չէր խառնում, թողել էր, որ այդ կերպ Ռոլանն աշխատի եւ գումար վաստակի պարտքերը փակի։ Չեմ բացառում, որ այդ առանձին պատվերների համար ինձ գրանցած լինի իր նշված կազմակերպությունը, քանի որ ես էի նրա պատվերները պատրաստում, որի համար ինձ առանձին վճարվել։ Նրա պատվերները պատրաստել եմ միշերով 16 թվականին, ամիսները չեմ հիշում։ Արևիկ Աբրահամյան, Գրիգոր Ստեփանյան անվան պարզած չեմ ճանաչում։ Հարց. Ռոլան Դավթյանի իրեն պատկանող Սևանում գտնվող Աստերիա հանգստյան գոտում զբաղվել է հանգստի կազմակերպման, թե ոչ։ Ես տեղյակ չեմ, որ Ռոլանն ունի եւ հանգստի գոտի տեղեկություն չունեմ հանգստի կազմակերպման հանգամանքներից։ Հարց. 2016 թվականի դրությամբ ինչպես ժայներով սահմանել է օգտագործել Ռոլան Դավթյանը, պատասխան չեմ հիշում, ինձ մոտ չի պահպանվել, ես նրա հետ առանձնակի շփում չեմ ունեցել, նա պատվեր է բերել, պատվերը պատրաստել եմ, որից հետո ինձ գումարը վճարել է եւ վերջ։ Նշեմ նաև, որ մինչև օրս նա ինձ պատվի մնացել 340,000 դրամ, որը 2016 թվականի պատվերներից գոյացած պատվերը մինչև օրս չի վճարել։ Նշեմ, որ այդ պատվի մնացած գումարն իմ ու Ռոլանի խնդիրներն նրա դեմ ոչ մի բողոք չունեմ այդ առումով։ Բացի Ռոլանից նրա ընտանիքի որևէ անդամի չեմ ճանաչում, նրանց հետ երբեք որևէ շփման մեջ չեմ գտնվել։ Ռոլանի շրջապատի եւ նրա կողմից ծավալած գործունեությունից որևէ տեղեկություններ չունեմ։ Տեղյակ չեմ նաև, թե այդ պատվերներն ումից էր վերցնում, ում համար էր դռներ եւ լուսամուտներ պատվիրում։ Մեծ քանակությամբ պատվերներ չէր բերում, 2-ից 3 հատից ավել հիմնականում չէր բերում պատվեր։ Ես Ռոլանի կամ Արևիկ անունով կնոջ հետ աշխատանքային պայմանագիր չեմ կնքել, կրկնում եմ, որ առաջին անգամ լսեցի, որ Ռոլանի կազմակերպությունը զբաղվել է դռներ լուսամուտների արտադրանքով, քանի որ նա այդպիսի արտադրանքով չէր զբաղվում, նրա Երևանում գտնվող արտադրամասը փակվել է, իսկ 16 թվականին նա պատվերները բերել է Վահագի արտադրամաս, ես դրանք պատրաստել եմ, նա տարել է։ Չեմ կարող ասել, թե ինչու կամ ինչպես է Ռոլանը ցույց տվել, որ այդ արտադրությունը կատարվել է կազմակերպության միջոցով։ Այժմ ենթադրում եմ, որ նա 2016 թվականի կազմակերպությունն է հիմնադրել դռների պատուհանների արտադրանքը ցույց տվել, որպես իր կազմակերպության արտադրանք, իսկ գրանցել, որպես իր կազմակերպության աշխատակից, որ միականության չի անպաստանում, քանի որ ես նրա աշխատակից չեմ եղել, արտադրանքները պատրաստվել է Վահագի արտադրամասում, իսկ Ռոլանը ընդամենը պատվեր բերող է եղել, ուղղակի Վահագը նրա բերած պատվերներին չէր խառնում, թույլ է տվել, որ արտադրամասում այդպիսի պատվերներ բերի, գումար աշխատի եւ պարտքերը փակի։ Հարց. Նկատար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի հիմնադրամի աշխատակիցներ 2016 թվականին անցել են արտադրամաս, նրանց կողմից պատվեր գրանցվել է, Դավթյանը երբևէ հայտնել է, որ դռների եւ լուսամուտների պատվեր տալիս է ԵՊՊՀ-ի համար։ Այդպիսի աշխատակիցներ չեն եկել, պատվեր չեն տվել։ Ռոլանը երբեք չի ասել, թե ում կողմից է պատվեր ստացել, ում համար է պատրաստել դռների պատվերը։ Սուսմունքի ավարտը Արմեն տվյալը ստարտատի դրված իմ խոսքերից ճիշտ է, ստորագրություն, վարդյական սպորտքանիչի տվյալների ստորագրություն։ Այսօրվա դատական նիստի ծանոթված են եղել նաև ծանոթագրեր ուղարկվել են Ազնիվ Սերգոյ Պետրոսյանին եւ Արմեն Միքայելի Մինասյանին։ Արմեն Միքայելի Մինասյանին Պաշետ ծանոթման վերաբերող տվյալներ չկա, մի անգամ ծանոթագրի հետ է ստացվել, հետո ծանոթագրի ուղարկվել եւ տեղեկություններ չկան Պաշետ ծանոթվածների մասին, մինչդեռ Ազնիվ Սերգոյ Պետրոսյանը հունվարի 5-ին ստացել է ծանոթագրի, սակայն դատական նիստին չի ներկայացել եւ չներկայանալու որևէ պատճառ չի նշվել։
չներկայացած վկաների մասով պաշետ ծանուցված եւ չներկայացած վկայի մասով կողմերը որ բանն ասա։ Պատվարժան դատարան, պաշտպանելու փաստը հաստատված է, հետևաբար կարծում որ պետք է վկաներին հարկադրաբար որ իրականացնելու մասին որոշում կայացնի դատարանը որպեսզի այդ ուղղստի ապօրինի նրանց ներկայացումը։ Պաշտպանության կողմը բանը ասա։ Տարբերակ հարցի չկա պատվարժան։ Մենք համաձայնեցված նիստ ունենք, չէ՞։ Պատվարժան դատարան կտրվեք ունենք հետազոտված վկայի ցուցմունք պատվարժան դատարան Դավաչիկ Սաղաթելյանի ցուցմունքները, որը ոչ իրավաչափորեն հրաժարվել էր դատարանում ցուցմունք տալուց, այդ կապակցությամբ մենք գիշերություն ունի վերջինիս ցուցմունքը հրապարակել 330 հոդվածի կարգով, նկատի ունենալով որ այսօր աշխատանքային ժամում ենք եւ Մինչև ձեր ասած հանգամանքին անդրադառնում դատարանը Ազգ Պետրոսյանի հետ կապված որոշում չհասցրեց կայացնի։ Մենք համաձայնեցված ունենք, դա է հարցը։ Ժամը 16:00 Փետրվար 13-ին ժամը 16:00 Փետրվար 13-ից հետո չունենք։ Ունենք, Պետք է 17-ից Փետրվար 17 Հաշվառելով որ սույն գործով վկայազի Սերգեյ Պետրոսյանը պաշետ ծանոթացել է, սակայն որևէ հագերի պատճառ չի ներկայացվել դատարան չներկայանալու մասին, դատարանը վերջինիս չներկայանալը գնահատում է որպես անհարգելի եւ որոշում է նրա նկատմամբ կիրառել դատական սանկցիա, հարկադրաբար դատարան ներկայացնելու ձևով դատարանը որոշում է ուղղակի բնակության վայրը սպասարկող ոստիկանության բաժին նրա նկատմամբ դատական սանկցիա կիրառելու որոշման պահանջը իրականացնելու կատարելու համար։ Անդորնյան, հիմա գործենք հասկանալ ինչ միջնորդ Վաչիկ Սաղաթելյանի ցուցմունքի հրապարակում Այ Վաչիկ Սաղաթելյանը հարցաքննությունը մենք սկսելու ավարտել ենք։ Այո, Հիմա կասեք ինչ դրամաբանությամբ ձեր միջնորդությունը ներկայացվում քրեական դատավարության զորքի նորմի կիրառման, որպես ապացույցների ծավալներացնելու ուղղված ինչ-որ գործընթաց է, սա տեսանկյունից կամ ինչ ասեք։
որպես ապացույց, որը պետք է հետազոտվի, որը չի հետազոտվել, վկայի հրաժարվելու պատճառով պատվիրան։ Ապացույցը ներկայացված է, Լավ, մենք ես ինչքան որ ոչ թե ինչքան որ հիշում եմ, Վաչիկ Սաղաթելյանին հրավիրել ենք հարցաքննության, եկել է, հարցաքննությունը սկսվել եւ ավարտվել է։ Եթե միջնորդություն ունեք, գտնում եք, որ ցուցմունքը ենթակա հրապարակման, հիմա ասում եք, ոչ իրավաչափորեն հրաժարվել է, ինչի այդ ժամանակ չեք ներկայացրել։ Նրա հարցաքննությունը ավարտվել, այդ տեսեք, այսօր Մարիամ Դավթյանի հարցաքննությունը սկսեցինք, ասեց հրաժարվում եմ ցուցմունք տալուց, պատճառը նշեց, հարցաքննությունը ավարտվեց։ Հիմա Վաչիկ Սաղաթելյանի հարցաքննության դատական նիստի մանրամասնությունները ամբողջ խորությամբ ես չեմ հիշում, բայց ամեն դեպքում նրա հարցաքննությունն էլ է սկսել եւ ավարտվել։ Եթե դուք գտնում եք, որ ոչ իրավաչափորեն հրաժարվում է ցուցմունք տալուց, ինչի չեք միջնորդություն ներկայացրել։ Բաժան դատարան օրազորի սահմանափակված չեմ ժամկետի առումով, երբ բանում է միջնորդությունը, միջնորդության միակ պահն է, որ հարցաքննությունն ավարտվելուց հետո պետք է լինի ներկայացվի, հարցաքննությունը ավարտվելուց ժամկետ սահմանված չէ եւ հստակ չի նշված, որ անմիջապես ավարտվելուց հետո պետք է հրապարակը իրականացվի, հետևաբար ժամկետային առումով ես որևէ սահմանափակում եւ պաշտպանվածություն չունեմ եւ գտնում եմ, որ ցանկացած փուլում միջից հիմնական դատարանությունների ավարտի ես իրավունք ունեմ այդ միջնորդությամբ հանդես գալ զուտ օրենքի տրամաբանության մասում, այլ թե նկատի ունի դատարանը, որ հրապարակվում է հարցաքննությունից հետո, դա օբյեկտիվ պահանջ է, օրենսդրի օբյեկտիվ պահանջն է, որը հստակ կոնկրետ սահմանափակման պահը հարցաքննությունն ավարտվելուց հետո է, իսկ ավարտվելուց հետո դա արդեն ժամկետային սահմանափակում պետք է ունենա, որպեսզի ձեր այդ հարցադրումը ես ընկալեմ որպես օրենքի խախտում իմ կողմից կամ օրենքի ոչ ճիշտ իրավունք։ Հարգելի մեղադրող, հարցաքննությունից, այսինքն ավարտվելուց հետո հրապարակումը տարբեր կերպ, եթե փորձենք մեկնաբանենք, այդ մեկնաբանությունը դատարանի գնահատման կամայական չի կարող լինել։ Երբ որ մենք վկային հարցաքննում ենք եւ երբեմն հարցեր են տալիս, այդ թվում նաեւ համ նախաքննության ընթացքում տրված ցուցմունքից ինչ որ վկայակոչում է կատարում, թույլ չենք տալիս, որ դեռ չի ավարտել հարցաքննությունը։ Ավարտել ասելով դատարանը կոնկրետ դեպքում ոչ միայն նորմի յուրովի մեկնաբանություն անում, այլ նաեւ հենց դասագրքային օրինակով եթե բերենք կամ իրավապրակտիկան հաշվի առնենք, երբ որ մարդը հարցաքննողը իր ասելիքը ավարտում է, այսինքն հարցաքննությունը ասելով հարցերը հնչում են, վերջանում են, ցուցմունքը տալիս է, ինչ ասելու է, ասում, վերջացնում, այսինքն ավարտում է։ Նոր դրանից հետո, երբ որ համապատասխան հիմքեր են լինում, միջնորդություն է ցուցմունքը հրապարակելու վերաբերյալ։ Վաչիկ Սաղաթելյանի հարցաքննության ժամանակ ինչ հարցի է պատասխանել, ինչ հարցի չի պատասխանել, որ պայից է հրաժարվել պատասխանելուց, երբ որ ինքն այլևս, այսինքն ասել է ես հարցին չեմ պատասխանում կամ այլ ասելիք չունեմ, հարցաքննությունը ավարտը ձեր ասած, այդ ժամանակ վրա է ասել։ Եվ ձեր կողմից միջնորդություն չի ներկայացվել ցուցմունքը հրապարակելու վերաբերյալ։ Եվ հարցաքննությունը որպես վարորդային գործողություն ավարտվել է։ Այսինքն մեկ այլ բան է ցուցմունք տալու հենց բուն ցուցմունք տալը որպես հարցաքննություն ավարտ եւ մեկ այլ բան է որպես վարորդային գործողության առ հիմա վարորդային գործողությունը դատավարական գործողությունը ավարտվել է։ Դուք այդ ժամանակ միջնորդություն չեք ներկայացրել, այդ ցուցմունքը հետազոտվել իր ձևին համապատասխանա, որովհետև վկաների ցուցմունքները հետազոտվում են կոնկրետ կերպ, անձնկալչում ենք դատարան, հարցաքննում ենք
եւ եթե համապատասխան հիմք է լինում, ցուցմունքը հրապարակվում է։ Նման Պատվարժան դատարան, հասկացա։ Դատավարությունը, ընդհանրապես պրոցեսը, ճիշտ է, կանոնակարգված է շատ հստակ, բայց խաղապարված չի։ Ինքը իրանից ենթադրում է նաև ճկունություն, հետևաբար ես չի ուզեի թե այսպես կաղապարների մեջ դիտարկել է օրենսդրական դրույթին։ Հենց ձեր ասած այն պարագանը, երբ որ անձը ցուցմունքներ է տալիս, հակասումը այլ հիմքով են հրապարակում եւ իրական անհրաժեշտություն կլինի այդ հրապարակումը, որովհետեւ անձին հարցակնենք իր տված ցուցմունքների իրական հակասությունների շուրջ։ Բայց Վաչիկ Սաղաթելյանի դեպքում անձը ընդհանրապես ի սկզբանե հրաժարվել է ցուցմունք տալուց։ Այս պարագայում նրա ներկայությունը նրա դատարանում գտնվելը ըստ էության որևէ էական նշանակություն չի կարող ունենալ, ոչ անձի իրավունքի ապահովման, առավել ևս մեղադրանքի կողմի իրավունքի սահմանափակման առումով։ Որովհետև ես լավ հասկանում եմ ինչի մասին եք ասում։ Իհարկե, եթե անձը տվել է ցուցմունք եւ էական հակասությունների կամ այլ հիմքով ցուցմունքը հրապարակելու անհրաժեշտություն ունի, դա բացառապես պետք է լինի այդ անձի ներկայացում, որպեսզի հարցադրումներ կատարի։ Իսկ եթե անձը ի սկզբանե բացարձակ որևէ տվյալի սկզբանե հրաժարվեց ցուցմունք տալուց, այս պարագայում արդեն հետոն միշտոցում անելու տեսանկյունից հետոն արդեն ցանկացած փուլի ցանկացած բան կլինի։ Հիմա ստիպված ես պետք է միշտորդեմ, հա, հրավիրեն Վաչիկ Սաղաթելյանի իր ներկայությամբ հրապարակեն պատվարժան դատարան։ Դա իհարկե դատավարական ընթացակարգին համահունչ չի լինի, ճիշտ չի լինի։ Հետևաբար ես կարծում եմ, որ այստեղ շատ սարսափելի բան չկա անձի ներկայությամբ հրապարակել եւ չհրապարակել, քանի անձը ընդհանրապես ցուցմունքից հրաժարվել է։ Այս է միշտոցության բովանդակությունը բան չկա։ Վիրով ասել ավարտ Ես բովանդակությունը ներկայացրեցի։ Հարցին զզուղը այս համատեքստում դատարանն հետաքրքիր է, որովհետև Վաչիկ Սաղաթելյանի արձակուրդությունը երևի թե արդեն մի տարի անցել է գործընթացից, հետո բանից։ Եթե գտնում եք, որ ոչ իրավաչափորեն է հրաժարվել ցուցմունք տալուց եւ այդ պատճառաբանությամբ միջնորդում եք, այդ ցուցմունք տալուց հրաժարվելու ոչ իրավաչափորենը ենթադրվում է նաեւ ապօրինի հրաժարում։ Արդյոք ցուցմունք տալուց ապօրինի հրաժարվելու հետ կապված որևէ դատավարական գործընթաց սկսվել է, որը նախաձեռնվել է թե ոչ։ Այս բանը ոչ պատկերում։ Բայց դա ինչ կապ ունի այս ընթացքը։ Հետաքրքիր է դատարանի ժամանակի, որովհետև մեկ այլ բան է, ձեր միջնորդությունը պայմանականորեն, եթե ժամանակավերև չդիտարկի դատարանը, պետք է հետ գնա այդ դատական նիստին, այդ մանրամասները վերհանի, որպեսզի նաև հասկանա ոչ իրավաչափա, թե ոչ ձեր այս միջնորդությունը քննարկելու համար։ Ինչի եմ սա ասում, որովհետև եթե ժամանակին դուք միջնորդություն ներկայացնեք, այդ միջնորդության ժամանակ էր քննարկվելու։ Հիմա դատանի գնահատմամբ դուք դա բաց եք թողել, այնքանով որքանով Վաչիկ Սաղաթելյանի հարցաքննության ժամանակ, երբ որ նա հրաժարվեց ցուցմունք տալու կամ որ բայց հրաժարվեց ցուցմունք տալուց, եթե 330 հոդվածի առաջին մասով նախատեսված որևէ հիմք առկա էր կամ այդ հոդվածով նախատեսված որևէ հիմք առկա էր, պետք է միջնորդություն ներկայացվեր ցուցմունքը հրապարակելու վերաբերյալ, բայց չի ներկայացվել նման միջնորդություն։ Այս բան դատանը ձեզ հարց չունի, եթե դուք որը Ես հայտարարություն եմ, պատվարժան դատարան, այն բայց երբ որ դուք հայտարարում եք, որ ես բաց եմ թողել ժամանակավորել, արդեն կանխակալ է վերաբերվում։ Ես կուզեի, որ դատարանը հստակ նորմա նշել, թե ժամկետի առումով, ժամանակային առումով այդ բաց թողումը իմ որտեղ է եղել։ Որովհետև ես գտնում եմ, որ այդ վերաբերելի նորմը, իրավակարգավորումը 330 հոդվածը չի նախատեսում ժամանակ ցուցմունքը ավարտելուց հետո կոնկրետ հստակ ժամանակ։ Ցուցմունքի հարցաքննության ավարտը պահն է, որից իրավունք է ծագում հրապարակման, բայց արդեն այդ իրավունքի իրացման
կոնկրետ ժամանակահատված չկա։ Այլ բանա ձեր տրամաբանությամբ նորից եմ ասում, եթե ցուցմունք տված անձ լիներ, բնականաբար նրա ներկայությամբ պետք է լիներ եւ ուզում եմ նշել նաեւ որ այս պահի դրությամբ վարույթ նախաձեռնելու կամ վարույթային գործողությունների փուլ սկսելու հանգամանքը կարծում եմ որ իմ միջնորդության հետ որևէ կապ չունի։ Դա այստեղ խոսքը գնում է ապացույցի հետազոտման, այսինքն դա անձի վարքագծի գնահատմանը, որը արդեն վարույթ իրականացնող մարմինը ինքը քննարկի։ Շնորհակալություն։ Մյուս մեղադրողը Իրանցի պատժեն դատան ամուսան։ Այնման մի հարց է ձգել։ Երբ որ զուգահեռներ անենք, այսինքն ցուցմունքի հրապարակումը որպես այդպեսին դատաքննության ընթացքում միգուցե առանձին 330 հոդվածով տեսքով նախատեսված է, բայց միջդատական վարույթի ժամանակի լա ցուցմունք հրապարակվում եւ որպես այդպեսին կանոնը նույնն է։ Ներեցեք միջդատական վարույթի ընթացքում Այ պատկերացրեք անձը արձակնվել է։ Օրինակ առերեսման ժամանակ ոնց է լինում, ասում անձը հրապարակվում է։ Մի պատկերացրեք անձը արձակնվել է, տվել է որոշակի բովանդակության ցուցմունք։ Այդ ցուցմունքը ստուգելու նպատակով կատարվում են վարույթային տարբեր գործողություններ, ստացվում են նոր տվյալներ եւ քննիչը տեսնում է, որ հակասական ինչ-որ բաներ կա, կանչում անձին լրացուցիչ արձակնելու։ Հիմա էլ գալիս ուրիշ բան ասում։ Այն նախկին ցուցմունքից բան չի ասում, այսինքն այն ցուցմունքը չի հրապարակվում, ինչ-որ բաներ հարցեր չեն տրվում։ Չի ասում, բա գիտեք ինչ կա, դուք նման բովանդակության ցուցմունքներ եք տվել, այս մասով ինչ կասեք։ Հետո ինչ-որ մի ձևով ասեն հրապարակվեց։ Հիմա որ այդ ցուցմունքը հրապարակվեց, օրինակ, Վաչիկ Սաղաթելյանը օրինակ ներկա չի։ Իսկ ընդունենք դատարանը ձեր միջնորդությունը քննարկման արդյունքում որոշում է բավարարել։ Վաչիկ Սաղաթելյանը ներկա չի։ Այդ ցուցմունքը որ հրապարակվեց, բայց դրա հետ կապված ինքը ասելիք ունենա, ոնց են կանելու։ Կանչելու են դրած չարձակել։ Ոնց է իմանալու, նա որ է բանի ասելիք։ Ընդունելի է, ձեր մտահոգությունները ընդունելի։ Այդ ձեր դերած օրինակներն են։ Բայց եթե Վաչիկ Սաղաթելյանը իր ցուցմունքի արդեն նախաքննության ընթացքում տրված ցուցմունքի վերաբերյալ որևէ դիրքորոշում չի ակնել եւ հրաժարվել է ցուցմունք տալուց, այս պարագայում արդեն հրապարակումը ցանկացած բանի կարող է լինել, որովհետեւ ինքը այսպես գնահատել, որ անձը իր ցուցմունքի նկատմամբ կամ անտարբեր է կամ ինքը որոշել է այդպես դիրքորոշում այդի, որ ցուցմունքից հրաժարվում է։ Չի տալի ցուցմունք։ Մի բան էլ ասում եմ, Անդորյան, խնդրում եմ դատան հայտնեք, չնայած կարող չհայտնեք ոնց կորոշեք։ Այդ պրակտիկան նման դեպք ունեցել եք, որ անձին կանչենք հարցաքննենք, ցուցմունք հրապարակելու հիմքերին է, այսինքն երբ ասում եմ միջնորդություն ունենք, որպեսզի նախաքննական ցուցմունքը հրապարակվի եւ չհրապարակել։ Անձին հնարավորություն չտրվի։ Հրապարակեք, բայց ասեք կապ չունի, դուք քանի որ որոշել եք բան չունեք ասելու, ձեր ցուցմունքը հրապարակվեց, էլ հարց չուղեք նրան, այդ ցուցմունքի հետ կապված չարտնեք ճիշտ է թե սխալ է։ Ասեք այն ժամանակ այս հարցին նման բան եք պատասխան եք տվել, հիմա այս ձևի պատասխան եք տվել, որն է ճիշտ։ Երբևէ եղել է դեպք, որ դուք միջնորդ եք, ձեր միջնորդության հիման վրա ցուցմունք հրապարակվի, ու դրանից հետո հարց չուղեք, հարցը քննվի։ Հրաժարվելու պարագայում իհարկե ոչ, չի եղել։ Որ հրապարակումից հետո հարցադրում են։ Հրաժարվելու ժամանակ, եթե անձը հրաժարվում է իր ցուցմունք տալուց է հրաժարվում, ոչ թե ցուցմունքից է հրաժարվում, այլ ցուցմունք տալուց, դատարանում ինքը ասում է, ես ցուցմունք չեմ տալիս։ Այսինքն ինչ ասում, այսպես մի քիչ ավելի հասկանալի լեզվով, անձը ցուցմունքը տվել, ասում է, ես իմ ցուցմունքը տվել եմ, բայց այդտեղ ցուցմունք չեմ տալիս։ Այդ իր տված ցուցմունքը տվյալները արդեն մենք որպես ապացույց պատշաճ ընթացակարգով ընդունել ենք, դրել ենք, կցել ենք վարույթի նյութերի։ Հիմա այդ ապացույցը մենք ունենք, այդ ապացույցը հետազոտելու հնարավորություն ընթացակարգով, այսինքն վկային արձակնելու միջոցով չենք ունեցել, որովհետև վկան հրաժարվել է, բայց հիմա այդ ապացույցը մենք ունենք։
ներկայացրել եք, ամբողջ խնդիրը սա է։ Հիմա այդ ապացույցը կհետազոտվի, թե չի հետազոտվի, պատվարժան դատարան իմ միջնորդությունը մեղադրանքի կողմի միջնորդությունն է, որ գործում կա ապացույց, որը դեռ չի հետազոտվել, ոչ թե չի հետազոտվել եւ հետազոտման բոլոր դատավարական բաները սահմանափակվել է, մնացել է հրապարակում։ Հիմա միջնորդության հակերճ բովանդակությունը ձևակերպում է հեսա։ Լավ, ասացը դատարան միջնորդության կապակցությամբ պաշտպանության Պատվարժան դատարանը համակարգի չէ պարոն Դորինյանի արտահայտազրույցի հետ, որ Վաչիկ Սաղաթյանը ընդհանրապես ցույցում չի տվել։ Վաչիկ Սաղաթյանը որքանով որ ես հիշում եմ, եկավ սկզբից հրաժարվեց ցույցում տալուց, ցանկություն այդպես ցույցում տալուց հրաժարվելու մասին, այնուհետև դատարանը դա համարեց այդ հայտնության ոչ իրավաչափ եւ կողմին հնարավորություն ընձեռվեց հարցեր տալու։ Շուրջ 2 տարի առաջ ա եղել, ես որքանով որ հիշում եմ։ Եվ Վաչիկ Սաղաթյանը որոշ հարցերի պատասխան, որոշ հարցերի հրաժարվեց պատասխանելուց։ Հիմա դա դիտարկել ու ամբողջ սավորով հրաժարվել է Վաչիկ Սաղաթյանը ցույցում տալուց, ես նորից եմ գրում, որքանով որ հիշում այս ընթացակարգը է։ Բացի այդ ցուցմունքի հրապարակման դեպքում հիմա մենք հրապարակեցինք Վաչիկ Սաղաթյանի ցուցմունքը, բայց չես դիտարկումներ ունենա այդ հարցի հանգամանքների ցուցմունքի հետ կապված։ Որոշի այդ բայց սկսած ցուցմունք տալը։ Եվ իր դիրքորոշումը հայտնի այդ ցուցմունքի հետ կապված։ Հարցի մյուս կողմն է, որ Վաչիկ Սաղաթյանի հարցակցության ընթացքում հանրային մեղադրանքների վերջների պատասխանը չի բավարարել։ Բայց ունենք այլ ինչ ունենք, այսինքն 2 տարի հետո միջնորդել Վաչիկ Սաղաթյանի ցուցմունքը հրապարակել իմ կարծիքով տեղի ուստի ամբողջը բավարարել ներկայացված միջնորդությունը։ Դատարան արձանագրում դատական նիստին ներկայացավ նաև մեղադրյալ Արմեն Աշոտյանի պաշտպան Ռուբեն Մելիքյանը։ Ամերիկյան ակել միջնորդ Պատվարժան դատարանի ես սկիզբում գործընկերոջս դիրքորոշում, քանի որ դատարանի կողմից հարցադրում հիշեցրեց, իմ երկարատև պրակտիկայի ընթացքում նմանատիպի դեպքի ես չեմ առնչվել, որ արիներանց պատվերից հարցադրված նկարի ցուցմունք հրապարակվի, համաձայն իմ գործընկերոջս է պատվարժան դատարանը միգուցե հրապարակելուց հետո վերջինս ինչ-որ հայտարարություն ունի, հանրային մեղադրողը նշվում որ ապացույցը ձեռքաբերվել ըստ ինչի կողմից, ով որ այս վարույթին չի մասնակցում, չի բացառում, օրինակ վկան ինչի մշակութային ընթացքում ունեցած հայտարարության համեստ է։ Հիմա օրինակ վկան ներկա չլինի, պատվարժան դատարանորդի հասկանում է կապվածքը ոնց նա ձեռք բերել է։ Երկրորդ, եթե ես չեմ սխալվում, պատվարժան դատարանում Վաչիկ Սաղաթյանը դատարանում շատ հստակ հայտարարեց, քանի որ միջդատարական վարույթի ընթացքում իր նկատմամբ որոշակի քննչական վարորդային գործողություններ իրականացել, եթե հիշողությունից չի դավերանում, արգելավում շատ հաստատություններ վերցել, վերջինս այդ ինքնով նշեց, որ ողջամիտ ենթադրություններ ունի, որ իր կողմից տրված ցուցումները կարող է հետագայում իր դեմ օգտագործել, բացի այդ պատվարժան դատարանը իր դիրքորոշումը պատճառաբանեց նաև անջատված մասի արտադրություն, այսինքն այս պահին այս գործով նախաքննություն անվանում եւ ըստ վերաբերյալ հանրային մեղադրողի կողմից որոշում չի կայացել, որոնք քրեական հետապնդում չիրականացվելու մասին։ Միգուցե նման որոշման առկայության պայմաններում դատախազի դիրքորոշումը փոքր-ինչ իմ գնահատման ողջամիտության սահմանների միջեր, սակայն առկա պայմաններում կարծում եմ, որ Վաչիկ դիտարկվել նաև 50 դատարանի դիրքորոշումը այն առումով, որ ցուցմունք տալուց ոչ իրավաչափորեն հրաժարվել է հանցանք պատվարժան դատարան։ Հիմա Վաչիկ Սաղաթյանի ցուցմունք տալուց հրաժարվելու իրավաչափության հարցը, եթե դատախազը իր ընկալմամբ է գնահատել, ապա կարծում եմ վերջին 1 տարի բավարար ժամանակ է այս մասով որևէ գործողություններ իրականացնել, բացի այդ կարծում եմ, որ տվյալ դեպքում ցուցմունքից հրաժարվելու իրավաչափություն նաև դատարանի գնահատման հասնում է, ես կարծում եմ, որ դատարանը 1 տարի առաջ հանգեցրել է հետևության, որ Վաչիկ Սաղաթյանի կողմից ցուցմունք տալուց հրաժարվելու ոչ իրավաչափը, ապա չէր բացառում հենց դատարանի արտադրության վերջին ցուցմունքը հրապարակել։ 330 հոդվածը թույլ չի տալիս բան։ Առանց միջնորդության նման հարցումներ։ Թույլ տալ
Դավատես պարանդրել։ Արգել դատան, ես միանում եմ գործընկերներից հետ, Լավ նշենք, որ Վաչիկ Սաղաթելյանի հարձակումությունը իրականացվել է մարտի 4-ին, այսինքն շուրջ 10 ամիս առաջ։ Այնտեղ Պարոն Բեգլարյանը ճիշտ նկատեց, որ պատճառաբանությունը հետևյալն է, որ քանի որ կա անջատված մաս, քանի որ մինչ առ այսօր արգրաված են հաշվապահական փաստաթղթերը եւ ողջամտորեն ենթադրում էր, որ հիմա ինչ ասի, հետագայում հնարավոր է օգտագործվի իր դերը։ Սա առաջինը, երկրորդը իրականում այդ օրը հարցաքննությունը ավարտելուց հետո, եթե չեմ սխալվում, դատանը հարց բացասեց, կան արդյոք միջնորդություններ եւ որևէ կողմից առհասարակ որևէ միջնորդություն չեղարկվում հրապարակել։ Հիմա այստեղ մի կարևոր հանգամանքեր կա, առանց վկայի մասնակցության ցուցմունք հրապարակել, օրենսդրությունը մի քանի դեպք են նախատեսում, առաջինը դեպոնացման, երկրորդը եթե անհնարին է վկայի մասնակցություն ապահովել դատարանում եւ երբ որ անձը մահացել է։ Ըստ ինձ այս հարցը պետք է քննարկվի 334 հոդվածի ընթացակարգում, այսինքն նոր ապացույցի գոնե մոտ կլինի այս կանոն։ Այլ ինչ խոշում այդ ընթացքը։ Պատվիրան դատարան ըստ էության գտնում եմ, որ Անահիտ Մեղադրովի կողմից ներկայացրած միջնորդությունը ժամանակավրեպ է, Սաղաթելյանի հարձակումությունը ավարտվել է եւ իրավաբանորեն նախատեսված ընթացակարգի շրջանակներում եւ այսպես ասած նոմինալ հարձակումության մեր պատկերացումներով եւ կարծում եմ այս բանը միջնորդությունը քննարկելու հիմքեր չկան եւ պետք է մերժվի։ Ֆիքսեք ձեր անունը, որ երևի ապահովել է։ Ես ուզում եմ դատարանի ուշադրությունը հրավիրել 330 հոդվածի 3-րդ մասի, որի մեջ խոսվելու հետո, օգտագործված հետո բառը, կամ անձնական ինտերակցիոնը կարող է հրապարակվել միայն դատարանի հարձակումություն ավարտելուց խորհրդի հարձակումության անհնարինություն հաստատելուց հետո դատական պրակտիկա այն ուղղությամբ է գնացել, որ այստեղ կատի ունեցում անմիջապես հետո, երբ որ անձը հարձակվում է, եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ միջնորդությունը ժամանակին չի ապրել, միանում է միջնորդության, միանում է դիրքորոշումների, այսինքն երրորդ մասի ձևակերպումը հաշվի առնելով, մեկնաբանելու երրորդ մասը, հետո արտահայտությունը, ոչ թե ցանկացած ժամանակ, այլ այն պահին, երբ որ ըստ վարույթ իրականացնող մարմնի առաջացավ խնդիրը, դա կարող է միջնորդությունը իրականացնել։ Եթե քրիտերի մասում ոչ իրավաչափորեն է հրաժարվել, եթե խոսքը վերաբերել տվյալ պահին քննարկմանը, ապա այլ բան, բայց մարտից մինչև հիմա վարույթ իրականացնող մարմիններ կան, նախաքննություն կարող են իրականացնել եւ կարող է գոնե օրինակ նման արձագանք լինել, որ արկա է նման հիմք, ոչ իրավաչափություն։ Մենք չունենք նման իրավական փաստ, դա նշանակում է, որ թե հիմքերի մասով, թե ընթացակարգի մասով միջնորդությունը ենթարկվել է մեր շրջանակում։ Ես հայտարարեցում եմ պատվիրան Սա կողմերը տեսնենք են։ Պատվիրան ես միանում եմ գործընկերներից, ըստ էության 330 հոդվածը նույնիսկ այս ֆայլությամբ եւ այս իրադարձությունը կիրառելի չի, հաշվի առնելով, որ Լիվիարանձի հարձակումությունը ավարտվել է եւ 350 հոդվածը կարող է կիրառվել, եթե հարձակումությունը լիներ ընթացքի մեջ։ Հակառակ պարագայում այս միջնորդությունը, ինչպես Հակոբ Բաղդասարյանը ներկայացրել, բացառապես կիրառելի է, եթե հարձակումությունը ընթացքի մեջ լինի։ Ուր այն առումով մենք անցնենք այդ Անահիտ Մեղադրովի ինչ ասում, 330 հոդված ասում է հենց ժամանակային առումով սահմաններ իմ առաջ չի դնում։ Այդ հետոն մեկնաբանում է հետևյալ կերպ, որ հարձակումությունը ավարտվել է եւ քանի որ ավարտվել է, հետո էլ չկա, որ ավարտվելուց հետո օրինակ մեկ ամսվա ընթացքում հիմա են ներկայացնում միջնորդություն։ Պատվիրան դատարան Այո։ Ինքը 330 հոդվածը կիրառել է կոնկրետ հարձակումությունը մինչև ավարտվել է, ոչ թե իր բնույթով, որ ինքը ցուցմունք տվեց ավարտվեց պատվիրան դատարան, այլ ինքը վերաբերում է առհասարակ։ Այդ հարձակումության ընթացքում կարող է ցուցմունք տալուց հետո որպես ավարտ
Դրանից հետո նոր հաշվի կանոնին ասեն, միջնորդություններ արկա են, վերահավատելու կապված, թե ոչ։ Այլ եւ փուլը անցել են հարկերի մեղադրողը նման միջնորդություն չի ներկայացրել։ Հետևաբար այլևս 330 հոդվածը տվյալ բանական կիրառվի չի։ Հարցակնությունն է առանցնակ ավարտվել տվյալ հացի։ Մի բան ավելացնել է, եթե կարելի է ձեր ներկայացրածի մոտ։ Հասկանալի է միջնորդության ինքը, դա է պատասխանը ոչ միայն առացարել նպատակային նշանակությամբ պետք է մեկնաբանել։ Իմ դիրքորոշումն այն է, որից հետո արտահայտությունը պետք է դիտարկել այս նորմի նպատակային նշանակության, այսինքն բացառելու մինչև հարցակնության ավարտը դրա հրապարակումը։ Բայց իմաստը նա չի, որ ցանկացած ժամանակ, այլ նա է, որ անմիջապես հետո։ Ես խնդրում եմ դատարանին դատական կայուն պրակտիկայում ձևավորված այս մոտեցումը նաև հիմք ընդունել այս միջնորդության լուծելիս։ Այսինքն հետո պետք է ընկալել անմիջապես հետո իմաստը։ Ձեր հայտարարությունը կանոնը։ Ցավն շատ հարում եմ պարոն Մելիքյանին, որ գիտնական լինելով հանդերձ շատ ակնառու է հարում եմ փորձում պրակտիկորեն սրբագրել օրենքը։ Այդ շատ ցանկալի կլներ պարոն Մելիքյան, որպես համահեղինակ այդ անմիջապես բառը նշեիք եւ սոստիմացություն չստեղծեիք։ Ընդունել եմ համարում գործընկերների բոլորի մտավախությունը հետո բառի հետ կապված։ Հիմա ես ձեզ ասում եմ, հարցակնության ավարտի հետո խնդրում եմ ինձ որևէ մեկը կասեք երբ որ ամբիոնի մոտ կանգնում է եւ ավարտվում է, թե վկան դահլիճից դուրս է գալիս։ Հիմա հարցակնությունը ավարտվել է, միջնորդություն չենք ներկայացրել, վկան դուրս է եկել դահլիճից եւ մեղադրանքի կողմը ուզում է միջնորդություն անի այդ կապակցությամբ։ Հիմա նույն հարցադրումը անելու եք, որ անմիջապես հետո չի։ Մի կաղապարեք, մի սահմանափակեք այդպես մամլիչի տակ դրել եք քրեական դատավարություն, ինչ եղել, ապացույցակ ներկայացրել եմ, ինձ օրեսդրորեն ասեք, հետո հարցակնությունն ավարտվելուց հետո ժամանակային սահմանափակումը իրավաչափա թե չէ։ Ձեր կողմից կամ նման մոտեցումը ձեր չէ, բոլորի ցանկացած նման մոտեցում անձին հնարավորությունից զրկելու միջնորդություն անելու իրավաչափա թե չէ, պետք չի մեղադրել մեղադրանքի կողմին, մեղադրանքի կողմը միգուցե որոշել եմ մի տարի հետո անի, թե դրանից առաջ, դրանից դուրս վարույթով ինչ արի, սրա այս հարցի քննարկման համատեքստում մի դիտարկեք, որովհետև սրան չի վերաբերում։ Նորից եմ ասում, սա վերաբերում է ապացույցի հետազոտմանը, նա անձի վարքագծի նկատմամբ քրեական վերաբերմունքի։ Հիմա ինձ ասեք, այդ հետո սահմանափակումը օրեսդրական պահանջա, թե զուտ տենց կամային, որ հետոն ամեն մեկը մի ձև մեկնաբանում է։ Անմիջապես հետոն լրիվ այլ բան է լեզվատրամաբանական առումով եւ իրավական առումով, հետոն այլ բան։ Հազարատ օրինակ կարանք բերենք, հետո բարի արտահայտությունը օրեսդրության մեջ կիրառելիությունը, անմիջապես հետոն հետո չի։ Ասեք։ Ուսում միանալով ավելացնել ուզում եմ նաև դատանի եւ պաշտպանական կողմի այն մտավախությունները, որ օրինակ այդ փուլում Արմենիայի Պարավելյանն ասեց, գոնե հնարավորություն պետք է ստեղծի, որ վկան դրա վերաբերյալ ինչ-որ բան հայտնի, բայց եկավ 30 հոդվածի 3-րդ մասը առնվազն ասում է հարցակնությունն ավարտելուց հետո։ Ստացվում է, որ եթե մենք հրապարակեցինք, ինքը դրա վերաբերյալ դիրքորոշում հայտնեց կամ որ շարունակեց ինչ-որ բաներ ասել, ստացվում է մենք հարցակնությունը չավարտեցինք։ Ինքը շարունակեց իր հարցակնության ինչ-որ նոր տվյալներ հայտնել։ Հետևաբար գտնում եմ, որ հենց 330 հոդվածի 3-րդ մասը ուղիղ ասում է, որ այն պետք է լինի իր կողմից տված ցուցմունքը հարցակնությունը ավարտելուց հետո։ Այսինքն այլևս տվյալ անձը հնարավորություն չպիտի ունենա կամ չունի օբյեկտիվ հնարավորություն դրա վերաբերյալ կամ հարցակնության այլ փաստեր հայտնելու, դրանից հետո որ փուլում որ կլինի, իսկ սույն փուլը գտնում է ապօրինի հետազոտման փուլը, ցանկացած կողմ կարող է նման միջնորդությամբ հանդես գալու, տվյալ ապացույցը հետազոտելու հետ կապված։ Գտնում եմ, որ ամբողջությամբ իրավաչափ կլինի, իսկ ինչ վերաբերում է ոչ իրավաչափորեն հրաժարվելուն, ապա պաշտպանական կողմը ինքը նշեց, որ 10 ամիս առաջ մարտ ամսին դատանի կողմից ոչ իրավաչափորեն հրաժարվելու փաստը հաստատվել է, հետևաբար գտնում եմ, որ սույն փուլում կամ եթե նույնիսկ ոչ իրավաչափության փաստը հաստատվելու կամ այն գնահատելու խնդիր կա, դատանը կարող է ոչ իրավաչափ հրաժարման փաստը գնահատել, հաստատել ու դրանից հետո հնարավորություն տալ մեղադրող կողմին, այսինքն միջնորդություն բավարարելով այդ հրապարակել ցուցմունքը։ Կանոնի խոսքերը ես դրանից շարունակեցի նաև ասացի, որ դատարան ասաց, որ ոչ իրավաչափ եք հրաժարվում, դրանից հետո հարցեր հնչեցին, որին
Վաչիկ Սաղաթելյանը պատասխանեց։ Այդ մի կտոր է շարունակել, համ պատասխանեց, համ հրաժարվեց պատասխանել, պատճառաբանելով պարոն Բեգրյանի մեջ վերացել։ Հիմա ստացվող պատվաժան դարձա մի իրավիճակ, երբ որ անձեգը խոսում կա տվել, հիմա նույն ՎԿ-ի հետ կապված, որ նոր հարցաքննվեց, հրաժարվեց, ասեց ամուսինս հրաժարվում ցուցմունք տալուց։ Հիմա պետք է սպասենք ինքը հեռանա, իրարից թափուն, այսպես ասած, պետք է ցուցմունք հրապարակենք ու սկսենք վերլուծել, թե դա ճիշտ է թե սխալ է, ու կամ հաստատենք, որ դա ճիշտ է եղել, մարդ իրավաչափորեն հրաժարվել, եթե ժամանակահատվածություն է եղել մեղադրանքի կողմից, թե ժամանակահատվածություն ներկայացնել, այսինքն ասած ընդհանրական երբ ցանկանում ապացույցները հետազոտենք, պրսեն մեղադրանների ցուցմունքն վերադառնանք այդ կետին, շատ լայն մեկնաբանվում են, պարոն Մելիքյանը շատ մանրամասն է հանգամանքի վերաբերյալ ասել, ինչպես նաև պարոն Բեգրյանը։ Սա մի դիտարկում է հանրային մեղադրումների հետ կապված շատ կարճ, այսօր մինչև օրվա առաջ կարծիքներով Որմացը որպես հրապարական հիմք նաև նախատեսման իրական հակվածություն։ Նախական գա նախաքննության հակասող ցուցմունք ասել են դենա հաջողություն մենք հեսա հրապարակում, դա չի լինում պատասխան դասանասը։ Վկան մնում է դահլիճում, այդ հակվածությունից հետո հարցերը հնչեցնում։ Հիմա Վաչիկ Սաղաթելյանի ցուցմունքը եթե ժամանակին միջնորդներին դատանել բավարարել ու հրապարակել։ Արդյոք մենք իրավունք չունենք Վաչիկ Սաղաթելյանին հարցեր տալ։ Իհարկե ունենք պատվաժան դատան, չհասկանանք այս մարդը ինչի անդր ցուցմունք սենց գրես է ցուցմունք չի տալի։ Օրինակ այդ դեպքում ես արձանագրեի, որ Մարտա Սիմոնյանի պաշտպանական իրավունք խախտվեց, քանի որ մենք հնարավորություն չունեցանք Վաչիկ Սաղաթելյանին հարցեր ուղղելու։ Ու այդ հետո պատվաժան դատան ամեն դեպքում չգիտեմ ոնց է անկալում, այդ հետո պետք է մեկնաբանվի, չգիտեմ ինչքան ժամանակահատվածի համար, առնվազն այդ հետոյի ժամանակահատվածում պետք է վկան դահլիճում լինի։ Իմ կարծիքը դա է։ Մանուները չես ես եմ ուզում կաճերում բարազարակի պատվաժան դատան։ Շուտ տահուն է հնչելու համար, թե չէ, մանուներիս վկայություն բերել։ Չէ, դե հիմա Ասում եմ իրավունք դրա մասին խոսել իրավունքի մեկնաբանական էլի։ Հիմա մեկի խոսքը կարող է մի քիչ է, մեկի սրտով չլինի։ Հակառակ ուրիշ բան ասում, որպես աշխատանքային խմբի անդամ կամ որ դե անմիջապես բառը գրեի, հիմա եթե բովանդակային ընդհանուր ձեր անունը հնչել է։ Ես նաև որպես լրացուցիչ հաստատ եմ բերում, որովհետև մեկնաբանություն բերել ես, դատարանը գուցե իմ ասածը նույնպես ինքն ընդունի, խնդրեմ կարճ հնարավորություն։ Տեսեք, ազնական ամբիցիա չի։ Ես ասեմ, դատան ձեզ հնարավորություն կտա։ Բայց եթե ձեր ասածը տարածենք մեկնաբանում, ցավալիորեն կարող ենք արձանագրել մի իրավիճակ, որ հակառակ կողմը ինչ-որ մի բան ասի, եւ եթե ասելիք կա, բայց ձեր անունը չի հնչել, ուրեմն պետք է չասեք։ Բայց եթե ձեր անունը հնչել է, բայց ասելիք չկա, մի բան ասեք։ Խնդրում եմ նպատակային իմ ասածը մեկնաբանել, ոչ թե տարածել։ Եթե դուք կտակ կարճ։ Շնորհակալություն։ Ուզում եմ անդրադառնալ վերջին փաստարկին Վարգելի գործընկերոջ պարոն Գալստյանի, որը խոսում էր այն մեկնաբանման մասին, որ հենց այս 330-րդ 3-րդ մասը, համապատասխանված 3-րդ մասը նրա մասին է, որ պետք է ավարտված լինի հարցաքննությունը, այսինքն արդեն անձը պետք է դահլիճում չլինի եւ նոր հրապարակվի նրա բացատրությամբ։ Այսպեսի մեկնաբանություն տրվեց, եթե ճիշտ հասկացա, պատվաժան դատարանը ձեր ուշադրությունն է ուզում հրավիրել, որ այս մեկնաբանությունն է կարծեք թե դրված միջնորդության հիմքում եւ դատարանը ասում է պետք է որոշի կամ այսպես է ընկալում այս հոդվածը, կամ հակառակն է ընկալում, ինչպես մենք ենք ասում։ Եթե պարոն Գալստյանի ասածով է ընկալում, ուրեմն մենք մեր շատ երկար վարույթի ընթացքում մի քանի դեպք ենք ունեցել, որ տարբեր վկաներ ոչ թե գնացել են հեռացել են տուն, այլ հենց այդ պահին է հրապարակվել, հարցեր են տրվել, հետո մեր կողմից, հակառակ կողմից, դատարանի կողմից, այսինքն դատարանը արդեն իսկ իր ոչ թե բառացի, այլ կոնկրետ գործողություններով մեկնաբանել է այս կանոնը, որ խոսքը վերաբերում է ոչ թե հարցաքննություն ավարտել ասելով ամբողջ process-ի ավարտին է վերաբերում, այլ տվյալ պահին հարցերի ավարտին է վերաբերում, այս կարգով։ Ասեք պարոն Գալստյան, շատ կարճ։ Պատվաժան դատան ըստ էության պատասխանան Վարգելի գործընկերոջ հարցի, հարցաքննությունը ըստ իր ամանավան դատարանում ավարտվում է այն ժամանակ, երբ որ դատարանը հայտարարում է հարցաքննության ավարտի վերաբերյալ։ Անձը կմնա սենյակում, դուրս կգա սենյակից, կընտրի հետագա գործողությունները թե չէ,
դա ըստ էության որևէ նշանակություն չունի, արձակնությունը ավարտվում է, որ դատարանը հայտարարում է արձակնության ավարտ։ Այս բայի դրությամբ մենք ունենք պարոն Սարաթելյանի արձակնության ավարտ։ Իսկ ինչ վերաբերում է արդյոք քրեական դատավարությունը սպառիչը ներկայացրել եւ հարց ուղղվեց ինչ է կարծում ողջամի ջանկետների առումով ինչ որ դեպի կա թե ոչ, այո, ափսոս, ինչ որտեղ նաեւ ոչ ափսոս, բայց քրեական դատավարությունը ավելի է սահմանափակել քրեական դատավարական կողմերի հնարավորությունները գործողությունների առումով եւ սպառիչ թվարկել է շատ գործողությունների կամ շատ իրավիճակների, այսպես ասած, կանխատեսելի կատարումը կամ ժամկետները։ Այսպեսին է քրեական դատավարություն։ Եվ ըստ էության պատվաստանական ես կարծում եմ, որ արձակնության ավարտը հայտարարելուց հետո այն լրացնել ուղղակի բովանդակային հրապարակմամբ քրեական դատավարության նորմերին կհակասի, մենք կարող ենք խոսել լրացուցիչ արձակնության մասին անձի, երբ որ անձը ներկա կլինի, բայց ոչ արձակնությունը առանց դրա ցուցմունքը հրապարակելու։ Եվ ըստ էության պատվաստանական իմ կարծիքով օրենքի մեջ գրվածը պետք է մեկնաբանվի այնպես, ինչպես որ հասկանում ենք նաև մենք իրավական պրակտիկայում ունեցած մեր, այսպես ասած, գիտելիքների շրջանակում։ Պատվաստանական շատ կարճի մեջ թույլ կտակ, ոնց որ ես այս բան մեղադրյալի աթոռն եմ, ասած մեղադրում է դատապետում եմ աթոռն չէ, պարոն Դոմյան։ Ես այդ առումով եմ ուզում, եթե թույլ կտակ շատ հակերճի մեջ ասեմ։ Չէ, տեսեք։ Հիմա որ դες թույլ տամ խոսեք, հա, նացած։ այն շուտ կարտահայտեք, մեկին ասում դե իմ ամենը չնա պետք է։ Դուք միջնորդությունը ներկայացրեցիք հակառակ կողմը արձագանքից։ Հետո դուք ձեր արձագանքը դիրքորոշումը արտահայտեցիք ձեր կողմից լսած արձագանքների վերաբերյալ հակառակ կողմը համարում։ Չէ, հայտարարությունը ոչ նրան է վերաբերում, ոչ նրան, պատվաստան դատարան։ Մի հատ ուզում եմ ուղղակի իրականում եթե թույլ կտակ շատ հարկեցի մեջ ասում, էլի, որովհետև բայց մենք տակ չենք։ Չէ։ Դուք պետք է համաձայնեք այդ հարցը։ Առնվազն վերջի խոսքի իրավիսը չէ։ Միջալուց այս քննարկումն ավելի կարևոր է, քան կապացուցի հրապարակումը ասեմ ըստ էության։ Պարոն Դորյան, կարող ուրիշ գործով ավելի կարևոր Այդ ճիշտ գործի համար է։ գործով նման Ես մի կարծում եմ, որ մենք դիրքորոշ հաստատ ու կարգադարձել։ Չէ, Իրավաբանություն ձևով իշորսում։ չէ։ Կարասյանի գաղափարն է։ Այդ բանը միշտ որ ժամանակ դուք ստեղ չէին, ոնց է որ քան շատ խոսեցիք այդ Բանջիրացեք ստելը, ապստայնը լեշներ։ Ես լավ, շատ համառոտ ձեր ասելիքը ասեք։ Թե լավ ասեցի ես բանջարի դիսկուրսը չդրացա։ Դատարանը սլով այն մեղադրողի կողմից ներկայացված միջնորդությունը գտնում որ առնվազն այն ժամանակավայրը, այսինքն ոչ ժամանակին առած միջնորդություն։ Դատարանի դիրքորոշումը պայմանավորված է մի քանի հանգամանքով, ինչպես ձեզ հարցեր տալու ժամանակ Արագելի պարոն Դոլինյանը նշեց, որ դատարանի գնահատում քրեական դատավարության օրենսգրքի 330 հոդվածը հարցաքննությունն ավարտը ըստ էության դա ինանում է ցուցմունք տալու այդ ավարտի բան։ Իսկ երբ որ անձը իր ասելիքը ասում վերջացնում է, նոր միայն խոսք կարող է գնալ նախորդին տված ցուցմունքների հրապարակման մասին, անկախ նրանից թե ինչ
Բնականաբար, եթե ի սկզբանե անձը գա եւ ասի ես հրաժարվում եմ ցուցմունք տալուց, այո, նախազգուշացված եմ ցուցմունք տալուց ապօրինի հրաժարվելու մասին եւ ցուցմունք չեմ տալիս, ինչ ուզում եք արեք, այդ դեպքում ձեր ասած ժամանակը կարող է վրա հասնել եւ դուք ասեք, քանի որ վկան հրաժարվում է ցուցմունք տալուց, ոչ իրավաչափորեն միջնորդում եմ ցուցմունք հրապարակել։ Մի դեպքում անձը կարող է որոշակի տեղեկություններ հայտնել, դրանից հետո միջնորդություն ունի, այսինքն տարբեր իրավիճակներ կա։ Օրինակ, ինչպես մեղադրյալի հարցաքննության դեպքում եմ ասում, մեղավոր չեմ ուրիշ բան չի ասում են դե դա էլ ցուցմունք, որ մեղադրանք ներկայացվում։ Մի ուրիշ կարևոր հանգաման, որ դատանի գնահատմամբ չի կարող հաշվի չառնվել։ Օրինակ այսօրվա վկային եմ դատարանը ինչ նշեց, ասում եմ, որ ձեզ ծանոթագիր ուղարկվելիս նշվել է, որ դուք իրավունք ունեք ներկայանալ փաստաբանի հետ եւ հանձնարարվել փաստաբանի ներկայությամբ։ Անձն է որոշում ներկայանալ փաստաբանի հետ, թե ոչ։ Վաչիկ Սաղաթելյանը ներկայացել է փաստաբանի հետ, վկայի իրավունք։ Հիմա տարբեր կերպ կարող են մեկնաբանվել, այ օրինակ դուք նշում եք, որ ինքը ոչ իրավաչափորեն է հրաժարվել ցուցմունք տալուց եւ այն անձը, ում մասին խոսքը գնում է իր բացակայությամբ, այդ հարցը քննարկվում է։ Պատկերացրեք դատարանը հաստատում է, որ ոչ իրավաչափ է եղել ու ցուցմունքը հրապարակվում է։ Ու կարող են լինել վիճելի իրավիճակներ։ Եվ հետո ասում են, քանի որ ոչ իրավաչափ է հրաժարվել, այսինքն դատարանը արձանագրել է, որ ցուցմունք տալուց ապօրինի հրաժարվել է, հետևաբար քրեական վարույթ է նախաձեռնում եւ անձին էլ մեղադրում ենք ցուցմունք տալուց ապօրինի հրաժարվելու մեջ։ Հիմա 2025 թվականի մարտի 4-ի դատական նիստի ժամանակ Վաչիկ Սաղաթելյանը ներկայացել է փաստաբան Երվանդ Վարդասյանի հետ։ Որոշակի հարցեր եւ այլն եւ իմ կողմից արձանագրվել է ձեռագիր, նիստի արձանագրությունը բնականաբար դե կողմերը կցանկանան կարող են ստանալ, միջայլոց դուք Պարոն Դոլինյան միջնորդել եք, որպեսզի այդ օրվա դատական նիստի ձայնագրական գրիչը տրամադրեն ձեզ եւ տրամադրվել։ Մեր փաստաթղթերը նավասար ընկերության քննիչը վերցրել է ու չի վերադարձրել։ Ենթադրում եմ, որ կարող է իմ հայտնած օգտագործվել իմ դեմ։ Քննիչ Շոխոյանն է արգրավել սույն գործի շրջանակներում, սա իմ գրառումներն են, բնականաբար ավելին կարող է ասացնել։ Հետո նշում է եւ դատան արձանագրել Վաչիկ Սաղաթելյանի հարցաքննությունը ավարտվեց։ Դատական նիստի արձանագրման համառոտագրման համաձայն հարց ու պատասխաններ են բավականին ինչում, նշում է, որ դատարանության որոշ մասնակիցները չի գտնվում ազգակցական բարեկամական կապի մեջ, նշված է, որ հրաժարվում է ցուցմունք տալ եւ ելի ինչ է նշված։ Նավասար ՍՊ-ի վերաբերյալ հաշվապահական փաստաթղթերը գտնվում քննիչի մոտ եւ ինչ-որ չի վերադարձել։ Ինչի պատճառով վկան չի ցանկանում ցուցմունք տալ, գտնելով, որ այդ փաստաթղթերը կարող են օգտագործվել իր դեմ։ Պարզաբանում փաստաբան Երվանդ Վարդասյան, հետո դատանի պարզաբանում, հետո նորից փաստաբանի պարզաբանում, դատանի պարզաբանում, փաստաբանի պարզաբանում, նորից դատարանի, հետո պաշտպան Տիգրան Աթանասյան, նրան առարկում է նախագահի գործողությունների դեմ, հետո դատավոր Նայանի պարզաբանում, հետո նորից Աթանասյանը, դատարան հանդեպ կապված դիտողություն, ելի դատարան Աթանասյան, հետո փաստաբան Վարդասյան, դատարան Վարդասյան, հետո դատարանն է, հետո դիրքորոշում պաշտպան Բեգլարյան, միանում է պաշտպան Աթանասյանի առարկությանը Ռուբեն Մելիքյան, Հարայր մեղադրող Դոլինյան, դիրքորոշում հայտնում, հետո պարզաբանում պաշտպան Ռուբեն Մելիքյան, դատանի պարզաբանում։ Այսպես այս հարցերը բավականին քննարկվել, հետո Վաչիկ Սաղաթելյան չի ցանկանում պատասխանել հարցերին։ Ձեր կողմից է հարց հնչում, պարոն Դոլինյան, Վաչիկ Սաղաթելյան պատասխան չի ցանկանում պատասխանել հարցերին։ Հետո դատարանի պարզաբանում պաշտպաններ,
Դատանի պարզաբանում հայտարարություն, հանրային մեղադրող, հայտարարությունը լսելու համար պետք է սկավառակը լսենք և միջնորդեց դատային տրամադրել 2025 թվականի մարտի 4-ի դատական նիստի ձայնագրությունը։ Հետո դատանը պարզաբանում վկայի արձակնությունը ավարտվեց։ Հիմա պատկերացրեք դուք ասում եք ոչ իրավաչափորեն հրաժարվել, այդ վկայի իրավունքները ընդհանրապես պաշտպանության ենթակա են, թե ոչ։ Պատկերացրեք այդ վկայի արձակնության ժամանակ, որ այսքան պարզաբանում, առարկություն, դիրքորոշում եւ այլն, վկան փաստաբանի հետ է ներկայացել, ինչի համար, որ իր իրավունքները պաշտպանված լինեն։ Դատարանն առաջին հերթին դատավորության մասնակիցների, այդ թվում առավել ևս վկայի, քանի որ վարույթի արդարացիություն երաշխավորը դատարանն է։ Հետևաբար բոլոր իրավունքների ապահովման երաշխավորն դատան ընկալում բերի դատարանն պետք է լինի առաջին հերթին։ Ինչպես քննիչը նախաքննության ժամանակ, այսինքն երբ որ քննիչը իր լիազորություններն իրականացնում է մեղադրյալն իրավունքների եւ պարտականությունները, դրանք մեկը մեկին որպես այդպեսին չեն հակասում։ Պարտականությունները պետք է կատարի, իրավունքներն էլ պետք է իրացնի։ Քննիչն էլ պետք է ապահովի դրանց իրացումը։ Դատական քննության ժամանակ դատարանն է այդ գործառույթը իրականացնում։ Հիմա վկայի իրավունքները իր հետ բերած փաստաբանը ապահովում է։ Այդ դուք ասում եք ոչ իրավաչափորեն է հրաժարվել։ Ոչ իրավաչափորենը կասեք որն է ըստ ձեզ հրաժարվում։ Բացի այն, որ այդ բան միջնորդություն չեք ներկայացել, բա ոչ իրավաչափորենը որն է պահանջում լինի։ Ու հիմա եթե մենք արձանագրում ենք կամ նման միջնորդություն ենք փորձում ներկայացնել, այդ վկայի ու իր փաստաբանի բացակայությունը այս հարցի քննարկմանը նրանց բացակայությունը արդյոք խոչընդոտ չի, որ այս հարցը քննարկվի։ Հարց եմ ձեզ ուղղում։ Հարց է տալի, թե ոչ ռետորիկական այն էլ հարց եմ ուղղում ձեզ։ Դուք ասում եք ոչ իրավաչափորեն հրաժարվել է, Բաչիկ Սաղաթելյանը ներկայացել է փաստաբանի հետ, փաստաբանը իր դիտարկումները ասում էր կամ անում էր, ասում էր եւ այլն։ Բաչիկ Սաղաթելյանն ասում էր, որ իմ ՍՊ-ի փաստաթղթերը արգրավել են ինձանից, ենթադրում եմ իմ դեմ քննություն է իրականացվում եւ իմ կողմից հարցերին պատասխանելը կարող է օգտագործվել լինել։ Որպես փաստակ վերում այն, որ մինչ օրս, այսինքն մինչև այդ օրվա արձակնությունը չեն վերադարձվել այդ փաստաթղթերը։ Հիմա եթե մենք արձանագրենք, որ դա ոչ իրավաչափորեն է, բա այդ փաստաբանը ինչի համար էր եկել։ Որովհետև այն որ ասում եմ դատարանն է երաշխավորը, բայց կարող է դատարանի դիրքորոշման այդ կոնկրետ անձը եւ իր փաստաբանը համաձայն չեն, օրինակ, բա նրանց արտահայտվելու հնարավորություն չտրվում, հիմա ինչ կասեք։ Նրանց բացակայության պայմանների նման միջնորդության քննությունը։ Ախ, ճիշտ ասած, որպես հարցին ավելի խորհրդան բովանդակային պատասխանը անհրաժեշտ կլինի նորից հիշել լսել այդ ձայնագրությունը, բայց եթե չեմ սխալվում, դատարանը պետքա որ ոչ իրավաչափ համարած լիներ վկայի հրաժարումը։ Իսկ ինչ վերաբերում է վկան փաստաբանին հետա ներկայացել, դա հավրիցի չի ապավավերում նրան կամ չի այնպիսի իրավիճակ ստեղծում, որ նա կարող է ոչ իրավաչափ վարկրավիչ չդրսևորել։ Փաստաբանի ներկայացումը որևէ երաշխիք չի, որ վկան կարող է դրա մասին չի խոսքը, պարոն Դոլինյան, խոսքը վկայի իրավունքների պաշտպանության մասին է։ Ոչ թե որ փաստաբանը եթե եկել է բացառապես վկան պատժել վարկագիտի կամ իր պաշտպանությունները կատարելու է, իսկ իրավունքները չի իրացնելու։ Խոսքը դրա մասին չի։ Խոսքը երբ որ կողմերից որևէ մեկը գտնում է, որ վկան ոչ իրավաչափորեն է հրաժարվում ցուցմունք տալուց, ինչի իր մեջ արդեն որոշակի հանցակազմի տարեր է պարունակում, այդ դեպքում փաստաբանն իրականացնում մյուսն անում։ Մենք ունեցել ենք Անի Ռաբյան, Անի Ռաբյան մի քանի վկան ունեցել ենք, բայց մի վկայի փաստաբաններից Արտուր Պետրոսյան ներկայացել էր։ Անի հետ կամ Դավիթը չեն։
Էլի բազմաթիվ էս նմանատիպ քննարկում եղավ եւ անձը սկսեց հարցերին պատասխանել։ Այսինքն շատ տարբեր կերպ է մեկնա, որոշ հարցերի չէր պատասխանում։ Հիմա դրանցրել ասում ոչ իրավաչափ է։ Հիմա Վաչիկ Սաղաթելյանն եկավ որ այսպես է։ Հիմա որ մենք առանց իրենց մեկնության, թե իրենք ինչ նկատի ունեն, ասեն որ ոչ իրավաչափ է։ Ոնց եք դիտարկում այդ Դատարան։ Իրավաչափությունը վերջում գնահատում է դատարան։ Հիմա եթե դատարանը գտնում է որ իրավաչափողն է հրաժարվել, այդ միշտությունը առարկայազմ դատարան։ Մնացածը արդեն դատարանը absolutно որոշ կայացնում է։ Եթե դատարանն է որոշելու իրավաչափը, թե եղել են վտրաններ, որ ասում մեղադրյալի կարգավիճակով են եղել, չեն ուզեցուցմունքն եւ այլն, բայց այս պարագան, այս փուլը ամենայն դեպս ես մնում եմ իմ դիրքորոշումը որպես տեսական հարց կամ պրակտիկային քննարկող, որ այս հետո սահմանափակում չունի իմ իրավունքը միջնորդություն ներկայացնելու, դա որևիցե կապ չունի վկայի իրավունքի ոտնահարման, խախտման հետ, ինձ թվում է որ արգիլ գործընկերներս իմ հետ համակարծիք են, որևէ կերպ իրավունքը չի խախտվում, բայց եթե այս կխախտվեր այն պարագայում, եթե իրավաչափ համարված լիներ եւ ես այդ միջնորդությունը անեմ։ Եթե դատարանը գտել է որ իրավաչափորեն հրաժարվել, այդ միջնորդությունը դառնում է առարկայազմ, այսքան բան։ Դատարանը լսելով միջնորդության համար բերված փաստարկները, կողմերի դիրքորոշումը արձանագրում է հետեւյալը։ Դատարանի գնահատմամբ քրեական դատավարության օրենսգրքի 230 հոդվածը իր բոլոր ձևակերպումներով հանդերձ որպես նպատակ ենթադրում է հարցաքննության ժամանակ վրա հասնող համապատասխան գործընթացներ, կոնկրետ իրավական հիմքերի առկայության պայմաններում։ Եվ երբ որ կողմը չի իրացնում իր այդ իրավունքը հարցաքննության ժամանակ, այսինքն միջնորդություն չի ներկայացնում, դատարանը համապատասխան որոշում չի կայացնում։ Իսկ միջնորդությունը պետք է լինի այդ գործընթացի ժամանակ հարցաքննության ավարտը տվյալ դեպքում, երբ որ անձը իր ասելիքը ասում ավարտում է, բայց հարցաքննությունը որպես վարդային գործողություն ավարտված չի լինում։ Հետևաբար դատարանը գտնում է, որ ձեր կողմից պարոն Գորոնյան ներկայացված միջնորդությունը ոչ ժամանակին է, ինչով պայմանավորված քրեական դատավարության օրենսգրքի 154 հոդվածի 5-րդ մասի համաձայն թողնվում է առանց քննության։ Այսօր այսքանով ավարտվում է դատական լսումները, հաջորդ դատական նիստը նշանակվում է 2026 թվականի փետրվարի 13-ին ժամը 16:00-ին դատավարության ներկա մասնակիցները համարվում են պաշտպանված դատական նիստը հապակված։